Պատերազմի երրորդ օրը ռազմաճակատի տարբեր ուղություններով մեր բանակը գրանցել է զգալի հաջողություններ։ Հետ է վերցրել նախորդ օրերին կորցրած դիրքերը, հատկապես հյուսիսային և հարավային ուղություններով։ Չհամակերպելով նախորդ օրերին ունեցած ձախողումներին, գիշերն էլ ցերեկն էլ հակառակորդն օգտագործել է իր ամբողջ զինանոցը, ընթացել են ինտենսիվ գործողություններ ամբողջ ճակատով։ Այս վարկյանին էլ ընդհանրապես մարտեր այդ առաջնագիծ կոչվածը կարող է և խորանալ դեպի մեր կողմ և հակառակ կարող է խորանալ դեպի հակառակորդի կողմ։ Այսօրվա մարտերում հակառակորդը ունեցել է հետևյալ կորուստները. 17 տանկ, 4 զրահափոխադրիչ, 3 ինժեներատեխնիկական ծանր զրահատեխնիկա, 13 ATS, ազնագազմը շուրջ 500-ից ավելին։ Մեր կորուստների մասին առայժմ պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալը չի բարձրաձայնում, ճշտումներ են կատարվում։ Հակառակորդի կորուստների մարդկային ժամավորի ընդհանուր կորուստների թիվը մեր հաշվարներով 500-ից ավելին։ Այո, օրվա չէ, բնականաբար։ Ռազմաճակատում ինտենսիվության նվազում չի արձանագրվել, ասում է Սարգսյանը, հակառակը։ Ասեմ ավելին, այսօր այն հատվածներում, այն ուղություններում, որտեղ մենք ունեցել ենք հաջողություններ, այնտեղ ջանքերը կարելի ասել կրկնակ պատկել է։ Թուրքական F-16 կործանիչները կիրառվել են նաև Արցախի օթային տարածքում։ Միգուցե մի փոքր կհնչի, այսպես ասած, ոչ զինվորական, բայց ձևակերպեմ միտք հետևյալ կերպ։ Եթե ունեցել են որոշակի հաջողություններ, դա միանշանակ թուրքական ձեռագրի արդյունք է։ Հակառակ թշնամու բոլոր ջանքերին մեր բանակը հաջողում է, հակառակորդի զավթողական նկրտումներն էլ ծախողվում։ Անայթ Հովանեսյան, Երկիրն այսօր։